Գայլիկը միշտ լավագույն է։ Այս կարգախոսով օգոստոսի 15-ին Բյուրականի սկաուտական բանակավայրում մեկնարկեց հայ սկաուտների ամենափոքր տարիքային խմբի բանակումը։ Նրանց սեռային բաժանումով կոչում են կենդանիների անուններով՝ գայլիկներ և արծվիկներ։ Գայլիկ արծվիկները 4-ից 12 տարեկան երեխաներ են, եկած Հայաստանի այն մարզերից, որտեղ հայ մարմնակրթական ընդհանուր միությունը հոմենթմեն հասկն ունի իր մասնաճյուղերը։ Սա գայլիկական հիմնական տարիքն է, որից հետո դառնում են սկաուտ։ Գայլիկների միտքը եկել է Մաուգլի հեքիաթից, եւ որտեղ որ Մաուգլին գայլերի հետ էր ապրում, այստեղ էլ մենք կոչում ենք տղաներին գայլիկներ, իսկ աղջիկներին արծվիկներ, իսկ նրանց խումբը կոչվում է ոհմակ, գայլիկական ոհմակ։ Իրենց մի տարվա ընթացքում ինչ սովորում են, ասեմ, գրասենյակային պայմաններում կամ նույնիսկ դրսում, գալիս էստեղ կորցնականի են վերացնում իրենց սովորածը։ Քարորիա բանակման ընթացքում գայլիկները եւ արծվիկները հարստացնում են իրենց սկաուտական գիտելիքները, սովորում նոր երգեր, պարեր, խաղեր, կազմակերպում խարյուկահանդեսներ, սերտում գայլիկների երթումը։ Խոստանում եմ անել ամեն ինչ Աստծո սնողներիս, հայրենիքիս եւ ոհմակի օրենքներին հավատարիմ լինելու համար, գործել բարիք ամեն օր։ Բանակավայրում երեխաները փորձում են նաև օրն անցկացնել առանց մայրական խնամքի և լինել ինքնուրույն։ Այս տարի նրանց սպասվում էր նոր փորձություն։ Տնակների փոխարեն քնելու են վրաններում։ Ոմանք շատ արագ հարմարվեցին նոր պայմաններին, ոմանք դեռ ոչ։ Այդքան էլ հարմար չի։ Պահիտակ լինում է, որ վրան տակ քարա գտնված լինում, մենք պարկում ենք վրան։ Ամեն դեպքում գալիկներն ու արծվիկները խոստովանում են, որ իրենց առօրյան այստեղ շատ հետաքրքիր է եւ հագեցած, իսկ ամեն տարի բանակավայր վերադառնալու ցանկությունը շատ մեծ։ Ձերք են բերել շատ ընկերներ, թե տղա թե աղջիկ, եւ կուզեի այստեղ վանա անդադ գայ։ Մարինե Մելիքսեցյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօրի համար, Արագածոտնի մարզ, Բյուրական։